Ողջույն, ես Դանին եմ, շրջանային կենտրոնի սպասարկման համակարգողն այստեղ, Սանի Թաունում, Կալիֆոռնիա։ Այսօր ցանկանում եմ քննարկել HCBS-ի հիմնարար կանոնակարգի 10-րդ դրույթը՝ մատչելիություն։ Այս դրույթը սահմանում է, որ քո տունը պետք է հարմար լինի բոլոր ապրողների համար։ Վերադառնանք Սանի Օուքս և տեսնենք, թե ինչպես խաղի ցուցադրությունը, սառը նախաճաշը և… Ահ, ներողություն եմ խնդրում։ Շրջանային կենտրոն, Դանին լսում է։ Ողջույն, Դանի, Նովան է, Սանի Օուքսից։ Բարև, Նովա, հենց նոր քո մասին էի խոսում, ի՞նչ է եղել։ Ինձ օգնություն է պետք։ Առավոտյան նկատեցի, թե Լորենցոն նախաճաշ պատրաստելիս ինչպես է չարչարվում։ Լավ։ Սկզբում մտածեցի, որ դա այն պատճառով է, որ բոլորը միաժամանակ գտնվում են խոհանոցում։ Նրանք պատրաստվում էին գնալ Wheel of Jeopardy ձայնագրության, բայց հետո հասկացա, որ մեր արած վերակառուցումը բավարար չէ։ Շատ եմ ընկճված։ Լորենցոն չէր ուզում անախորժություն պատճառել, բայց նա առաջարկում էր դա շտկել։ Նա նույնիսկ պատրաստել է այս նախագիծը։ Օ, հիանալի է։ Հրաշալի գաղափար է։ Ուրախ եմ, որ քեզ դուր եկավ։ Առաջարկներ կա՞ն, թե ինչպես կարող եմ դա անել։ Շատ հնարավոր է։ Դու կարո՞ղ ես սա անել։ Հա։ Կարո՞ղ ես սա անել մինչև նրանց տուն գալը։ Հա։ Ինչ է, դու միայն միավանկ բառերով ես խոսում։ Չէ։ Վաու, դու արագ ես աշխատում։ Հա։ Չեմ հավատում, որ նրանք մեզ տվեցին խաղի տնային տարբերակը։ Wheels of Jeopardy! Կարող ենք խաղալ։ Եկեք մաքրություն անենք, ճաշ պատրաստենք, հետո կարող ենք խաղալ և ուտել։ Ես ձեր հետևից կհասնեմ։ Կփորձեմ շուտ սկսել ճաշը պատրաստելը։ Հա։ Օ, խաղն ավարտվեց, ընկերներ։ Ի՞նչ։ Չէ, դեռ չենք էլ սկսել։ Մեզ այդ կտորները մինչ երրորդ ռաունդ պետք չեն։ Կրակ է, անիվ։ Հեյ, ձայնագրությունը լավն էր։ Hot Playback-ն իրականում էլ է այդքան լավը։ Այո, բայց Baskin Robbins չէ։ Դե, Լորենցո, ի՞նչ կասես վերանորոգման մասին։ Վերանորոգում։ Ես այնքան էի շտապում, ես նույնիսկ չնկատեցի ոչ մի… Դե, արի ինձ հետ։ Քո գնալուց հետո զանգեցի տարածաշրջանային կենտրոն։ Դենին ինձ միացրեց Օքս շրջանի հետ։ Նրանք վերակառուցել էին իրենց խոհանոցը և ավելացած նյութեր ունեին։ Զանգեցի կոնտրակտորին և նա եկավ։ Այս ամենն ինձ համա՞ր ես արել։ Շնորհակալություն, Նովա։ Խնդրեմ։ Այս երեկո միանանք խաղին։ Դու գնա, ես շուտով կգամ։ Ողջույն, սիրելիս։ Հա, շատ լավ անցավ։ Այո, բայց գիտես ո՞րն էր ամենալավը։ Նովան վերանորոգել է իմ խոհանոցը։ Բարձր դարակներն իջեցրել է։ Այստեղ տեղափոխվել իմ լավագույն որոշումն էր։ Սանի Օուքսը համապատասխանում է շինարարական նորմերին, բայց Նովան հասկացավ, որ Լորենցոյի համար այն այնքան էլ հարմար չէ։ Այդ պատճառով էլ նա եկավ ինձ մոտ։ Մատչելիությունը անհատական մոտեցում է պահանջում։ Հարցը մեկ օրում լուծվեց, որովհետև դե սա մուլտֆիլմ է։ Իրական կյանքում ծառայություններ մատուցողները պատասխանատու են քո տունը քեզ մատչելի դարձնելու համար։ Եթե խնդիր ունես, ապա կարող ես այն լուծել քո օգնականների և տարածաշրջանային կենտրոնի համագործակցությամբ։ Հիշեք, մեծ ազդեցիկ փոփոխությունը կարող է սկսվել փոքր զրույցից։ Որպես ծառայություն մատուցող լինել անձնակենտրոն նշանակում է լսել այն մարդկանց, ում օգնում ես, և գործել համաձայն լսածիդ։